Ողջույն։ Ողջույն։ Ո՞նց եք։ Ժողովուրդ ջան, ո՞նց եք։ Մայիսի 8-ը։ Ոյ, ես ինչ 21 աստիճան ջերմությունը ու Նանսեն փողոց իհարկե։ Նանսեն փողոց։ Շենք այստեղ։ Անահիտը պայուսակը տարավ վերանորոգեն այնտեղ տղաները։ Մինչև վերանորոգեն։ Կարող եմ մենք ուղղակի զբոսնենք այգիում։ Հեսա կգա, պարզ կլինի։ Էս այդ իմպորտնի աղբամաններն են։ Էս էլ մեր ծառն ա, կաղնին, իմպորտնի չի։ Մի հատ էլ ստեղ ա, հա, կոշկակարի բուդկա։ Նրանք չէ, մի քիչ վերև են այնտեղ։ Իմիջիայլոց ահագին հայտնի տեղ ա, նույնիսկ կենտրոնից մարդիկ կան, բերում են ստեղ։ Հա, էս բալ ա, հա։ Ոնց որ։ Ասենք 20 րոպե կլինի։ Ես ասացի, եթե շատ ուշ լինի, մտավ գալուց վերցնեմ։ Բայց դե իրևս դե նկարենք էլի, հա, մի 15-20 րոպե։ Մի քիչ հա զբոսնենք 15-20 րոպե, էս թուփի անունը իհարկե չես հիշում։ Ես էլ չեմ հիշում, բայց Սալվին շատ ճիշտ ասեց, ասեց, հեսա լիքը կլինի։ Հենա, այնտեղ էլ կա։ Արդեն համ բացվում ա։ Մյուս կողմից էլ մի քիչ արդեն թորոմ չէ, բացվում ա լրիվ։ Հələ չի թորոմում։ Ինձ թվաց էս մուգերը թորոմածն ա, բայց չէ, կոկոններ են։ Դե вообще թփերի նպատակը ծաղիկը չի, չէ՞։ Բա ի՞նչն ա։ Բանը, պտուղը չի։ Թե պտուղը մեր նպատակն ա։ Պտուղ չունեն էս։ Չէ՞։ Մի բան կլինի, որ ծաղիկ ա, հետո ինչ։ Ծաղիկից հետո անպայման չի։ Արմեն, Հուդայի ծառը, Յուդայի, ոնց ա, թուփ բան տալիս ա։ Պտուղ։ Պտուղ։ Չի տալիս։ Սերմեր դե տալիս են, սերմ ա էլի, պտուղը սերմ ա, հետո դառնում ա տերևներ ու պրծնում դրանով։ Կռնեղ։ Բայց մեր մոտ գիշերները մեկ-մեկ սոխակ էլ ա երգում։ Բայց կեռնեխ էլ էր երեկ երգում իրիկուն ուշ։ Դե կեռնեխը նկատեցի։ Անընդհատ կա։ Սոխակն է ինչ-որ մեկ-մեկ։ Հայ, սոխակը երգել է, ես տենց էլ չջոկեցի, գիտես ա։ Ինքն էս բանը տրելեր էր լավ, տրելերը շատ է անում, էլի։ Բայց էս ինչ ձեն է։ Այդ երեխայի ձեն ա ոնց որ։ Մտածում էի։ Էս նստարանները փոխեին, էլի, հա, շեշտը։ Սա լավ չի, միակ։ Հեչ не то է։ Ամառը բայց լավ կլինի, հով կլինեն։ Չէ, Չէ, պատկերացրու, արևից ուժեղ տաքանում են իրանք։ Շատ ուժեղ։ Ժանգոտ, կեղտոտ։ Դա Բայց այս այգում զարմանալի է, որ ոչ մի սրճարան կարգին չեն կարող աշխատացնեն։ Գիտես, այգուց չի, ժողովրդից է։ Մեր մասիվի ժողովուրդը չի սիրում այդպես բաներ։ Դե լավ, հա։ Երևի այդքան ունևորներ չեն բանել, սովոր են իրանց տրադիցիոն տանը։ Կարծում ես։ Սուրճ խմելը, այո։ Էս, էս։ Բայց ինչի են, բանի, երեխեքը որ փոքր էին, ստեղ լավ էլ գալիս էինք էս։ Այդ ժամանակ, հա։ Պաղպաղակ էր ստեղ, բաներ։ Մինչև երեխեք, չէ, Ալիսան կար, Դավիթը հələ չկար, գալիս էինք։ Դե հա, ինչ, Դավիթի վախտ էլ էին գալի, էլի։ Հələ ես այն ժամանակ Չէ, սարքեցին։ Հա, էս Էստեղ ազատ էր, սեղաններ էր Հա, այստեղ հարթ էր, ուղղակի սեղաններ էին դրած։ Այդ տռի վռի բաները հետո սովորեցին սարքել։ Թռի վռի։ Թռի վռի, հա։ Այ մարդ Ալիկին երբ եմ հանդիպելու։ Վայ, Արմ, բայց բանա, 17-ին գնում է Ալիկը։ Պետք է հանդիպել, ես էլ եմ շատ ուզում իրան տեսնել։ Դե դու կարաս ուրբաթ օրը ես անգամ հանդիպես, եթե ինքը կարողանա։ Ահա, նստարանները փայտի դառան։ Ահա։ Այս մասը լավ են նայում, այն մասը բայց ինչ անտեսված է։ Հա, նստարաններն էլ են այնտեղ ինչ որ։ Այստեղն էլ սիրուն է աշնանը։ Ֆոտոներ ունեմ, ես էլ, Լարայի հետ էլ այստեղ նկարներ ունենք։ Այդտեղ սիրուն չի աշնանը, այդտեղ տխուր է աշնանը։ Չէ։ Կարմիր դեղին, սիրուն բաներ է։ Ալա Շոպեն։ Եղանակը եկավ ամպը։ Բա որ անձրև գա հիմա։ Պատկերացնում ես էս բաց տեղը։ Էլի սկսեցիր Անահիտ, բա որ կատուն գա իմ վրա։ Օրինակ էս ով է էս մարդը, դե ասա։ Զապարոժեցի նման է, չէ՞։ Տարածքում։ Դե հայերն էլ ունեն տենց բեղերով։ Սասունցիների մոտ կա տենց բեղեր։ Արի կարդան, գրած Սար, չէ, գրած չի։ Ես մեկը հասկանում եմ, որ Անդրանիկն է, Հա։ բայց ոչինչ ավելին։ Լա ինչ էլ ինչ լավ թռնում է օդի մեջ։ Ահա։ Չավես։ Այս կամերայով մնում է ես չմել բռնեմ քեզ համար, Անահիտ ջան։ Այդ կեռնեխ խոսքն ինձ դուրս չէր գալի, կամաց-կամաց սովորեցի։ Հա, ջան, ինչ լավ է երգում։ Հեյ ջան, կեռնեխ ջան։ Ասում եմ, ես երեխեքին որ նայում ես կալասկեքի մեջ փոքր, ասում ես, իսկական անգելներ ոնց է։ Հրեշտակներ են։ Չես պատկերացնում, չէ, որ տանը ասեն, գոռում են, լացում են, գիշերները չեն թողնում ծնողներին քնեն, հատկապես մայրիկին։ Դե մեկը, բայց մեկը հրեշտակներ են։ Զանգեց վարպետը։ Այո, ասեց պատրաստ է։ Ասում էր 15 րոպե։ Դե ասում է, որ տեսավ շտապում եք, ամուսինն էլ կանգնած է փողոցում, որոշեց շուտ անի։ Դե լավ, մի հատ ջուր խմեմ գնանք։ Ես է օ, ես ինչ ա։ Ինչ ա որ, ջուր է։ Զասարինի ա։ Զասարինի։ Չեմ խմի, չէ։ Ինչ գործ ունես, այ Անահիտ։ Նստել էլ չհասցրեցինք, հա։ Հա։ Սենց ուղիղ երեխեքի դպրոց ենք դուրս գալի այս ճանապարհով։ Մեզի խաթունախի։ Իջնում ես խաղաս դու գոգո։ Օպանաս։ Ուրախ է։ Вообще բայց Թե պետք է ուրախ չլինի։ Որ կալասկա ցանեցին էլի։ Հա։ Մաման կողքը, կալասկան կողքը։ Ջուր հաստատ ունեն հետները, կարող է ուտելիք էլ կա, Այո, բա ոնց։ էլ ինչ է պետք։ Մենք ոնց ենք դուրս գալի ամեն ինչով պատրաստ։ Կազմ պատրաստ։ Բայց այդ պամպերս որ չկար, ինչ դժվար էր, չէ՞։ Շատ։ Օրը քանի անգամ էի լվացք անում։ Չէ, ես դուրս գալը ինչ էինք անում։ Փոխում էի։ Հա, վերցնում էի։ Էն մի անգամ անձրևի տակ հիշում եմ, հա։ Քամու ժամանակ անձրևի վրա։ Հերոսաբար փոխեցինք։ Դե դրա համար տպավորվել ա, որտեղ եղանակը լավը չի։ Հա, հենց դպրոցի դիմաց է, հա, դուրս եկանք։ Այո։ Գործ համար 1-ը ավարտեցինք։ Շատ հաջող։ Շատ արագ։ Լավ անպամած է այն կողմը, էլի նայ։ Հա։ Արա լեռը։ Հա, բայց տես ձյունը լրիվ հալել է։ Հա, դե էլ ինչ ձյուն։ Արագածի վրա ինչ վիճակ է, ու Արագածի սա ձյունոտ է, հա։ Ձյունոտ է, թե ամպոտ է։ Չէ, չէ, ձյուն ա այնա նստած։ Ես էլ ուզում եմ ասի, վաղուց չենք եղել, գնանք մի օր Արագած։ Չէ, ամառվա շոգերին գնանք, որ այնտեղ հովը լինի։ Հիմա հաստատ ցուրտ է։ Խցանում Մյասնիկյան պողոտայի վրա։ Մի քիչ մեր Լվովյանի վրա նայենք։ Դրսից։ Լենցարը։ Դու նկարել։ Բայց ափսոս, լույսը լավ չի գնում, գույնը ինչ սիրուն ա։ Տերևներն ա, չէ՞, այդ Հա, գույնի։ Տերևներն ա։ Փաստորեն ամեն տեսակով սիրուն ա այդ ծառը։ Դե սիրունը սիրուն ա մնում, Արմեն ջան։ Ասում եմ, դες էս քանի տարվա մեջ, մի վերջի հին, 10 հատ շենք կառուցեցին էս մեր փողոցում։ Լվովյանի վրա։ Հա։ Հա, Մենք ենք, որ դիմացանք այդ փոշին։ Ու այդ ճանապարհով գնալ Ու այդ ճանապարհները, այո։ Ու դեռ դիմանում ենք։ Դիմացկուն մարդիկ ենք։ Հետաքրքիր է, ի՞նչն է պատճառը այս խցանման։ Ես կասկածում եմ կենդանաբանական այգին է։ Հա, այսօր ինչ օր է, չորեքշաբթի։ Առ, այսօր հինգշաբթի է, ինչի ասացի չորեքշաբթի, դրա համար լիքն են, այո, որտեղ վաղը ոչ աշխատանքային օր է, տոն է։ Հա։ Ու դրա համար էլ ասենց լցվել են, ճիշտ էիր դու։ Բայց Օսարզակ էր, ոնց էր կոչվում։ Օսկարզակ։ Օսկարզակ։ Վիոլետտա։ Հա, լավ զարմացրեց, այդքան այդ ռեստորան ման գալուց ասեցինք կիրակի օրը, էլի գրել էր հաղթանակի օրը, ինչ հաղթանակի օր, պարզ չի։ Իրանց մոտ էլ գիտես ինչ որ տոն էր։ Ասում եմ, իրանց մոտ էլ գիտես Արմ, տոն էր ինչ որ էս վերջերս Լեհաստանում, բայց ինչ չեմ հիշում իհարկե։ Լենա ինչ խորքեր են գնացել կառուցել են Հա, շենքերը։ Փոշին, փոշին, ոյ, ոյ, ոյ։ Այդ մեր սիրած բետոնամեշալկեն Միանգամից եկավ։ խեղդ Հետաքրքիր է, չէ՞։ Այ մարդ, էս սարերը այնքան են փորելու, վերջը փլվելու է։ Էս էլ են Զեյթունի շենքն ա, էլի, փաստորեն։ Էստեղ տես ինչ ներքև ա իջել։ Ինձ չի երևում, Անոթ, այդտեղ։ Հա, եթե կնայես իմ նկարածը։ Տանը կնայեմ։ Դե լավ նկարի մի հատ որ։ Արդեն հեռացավ, այն պահը, որ շատ մոտիկ էր, նկարել եմ իհարկե։ Այս տարածքն էլ վաճառում են։ Փորեցին, փորեցին, հիմա էլ վաճառում են։ Փողերը պրծան։ Այդ որ ասում ես, Ստեղ է վաճառում են։ Փողերը պրծան։ Մենք այդ մեր շենքով, որ հա ասում եմ ուռոդություն ա այդ շենքը, դժգոհում ենք։ Բա այդ ժողովուրդը, որը գումարներ ա տվել այդ շենքի կառուցման, ու հիմա ասենց մնացել են խեղճ ժողովուրդը, այդ էլ Այս իրանք փողի համար են կանգնել, թե։ Ես շատ գիտեմ, ասում են հա։ Մեկը սենց են ասում, մեկը նենց են ասում, դե գնա հասկացի։ Այս Վենետիկում երբ ենք եղել։ 3 տարի առաջ, չէ՞, մտանք մանրամասն նկարեցինք։ Սիրուն էր, ինձ դուր եկավ ներսը։ Հա։ Սենց երևի մնար ավելի սիրուն կլիներ, չէ՞։ Բայց սետկան հանել են, Արմեն։ Չէ, ներքևը Այստեղ սետկա էր քաշած։ Հա, այստեղ չկա։ Այն կողմը կար, ներքևը, այստեղ չկա։ Նոր հասանք Արքայաջուր, Անահիտ։ Նոր Արքայաջուր, փոխ։ Հա, հիմա նոր Արքայաջուր է։ Ռեբրենդինգ են արել։ Էն էլ մեր մոտի շենքը, ասած, անտաղանդ։ Մենք հենց Արքայաջուրի գլխին ենք, հա, փաստորեն։ Դրա համար էլ է, որ նոր բացել էին գիշերվա 4-ին, 5-ին, ծնունդներ էին անում, տենց ուժեղ լսվում էր մեր մոտ, էլի։ Այո։ Մնայա։ Իրիսներ են։ Բայց, ահա, երևում է։ Ստեղ էլ են ինչ-որ բան ձեռնարկում։ Պատվորնի պատը դրել են, փակվեց։ Ստորգետնյա, չգիտեմ ինչ են սարքել։ Հա, ստեղ էլ լավ կտրել են, նայ։ Համարյա հասանք կենդանաբանական։ Ստեղ էլ են կտրել։ Վերջը մեր շենքը իջնելու է տռասը։ Լավ էլի, Արմեն, մի ասա, առանց էն էլ էդ մտքումս դա է, որ վերջը էս մեր սարը փլվելու է։ Էս սարն իմն ա։ Էս էլ ա վաճառվում։ Էն ի՞նչ ա գրած։ 5 ռոս ա, ինչ ա, չեմ գիտեմ։ Էրոս։ Ախ, Էրոս, որտեղ ինչ էր կան։ Էրոսը վաճառվում է։ Չարդարացրեց իրան։ Էլբա։ Էս Էլբան էլ անընդհատ դատարկ է։ Հազարից մեկ ինչ-որ լույսեր ա վառվում։ Էլբայից հետո է, չէ՞, արդեն կենդանաբանական։ Այո, այո։ Լոցերի տեղը, որ իջնում էինք տրոլեյբուսով, Ալկան հարցնում էր, ես ասեցի, էս հա, Նիվա է, նորմալ է։ Ասում էր, իսկ Զմեյ Գարինիչը տեղ է ապրում։ Սա տրոլեյբուսը ծիծաղում էր։ Դե նայ, էստեղ էլ կան, բայց էստեղ արդեն հաստատ աճացրած են։ Էլի իրիսները։ Հա, չգիտեմ, ստացվեց թե չէ։ Ասանք գազանանոց։ Կենդանաբանական ասեն, որտեղ տնօրենը նեղանում էր, որ գազանանոց ենք ասում։ Չէ, Անահիտ, ինչ որ կենդանաբանականում տենց Աժիոտաժ չի։ Չէ, էս ինչ որ կամ շինարարություն է առջևում, կամ չէ, ավարիա չի լինի էս։ Շատ երկար է ավարիայի համար։ Լավ, գնանք կիմանանք։ Էս էլ հասանք Իբիցա։ Էս Իբիցան այն ծղոտներ որ կան, նրանց շարունակությունն է ստեղ։ Տես ինչքան արդեն բարդիների բմբունն է։ Հա, շատ հիացար բարդիներով։ Դե ես ալերգիա չունեմ այտենց դրա նկատմամբ, բայց Էս մեկն էլ շատերը ունեն։ Crazy Horse Club։ Private։ Սրանք սենց ոնց Crazy Horse? Ոնց horse կա գրած Crazy Horse։ Հա։ Հենա գրած է Crazy։ Ահա։ Չէ, բայց horse չի, ինչ-որ։ Night Club է գրած, այ Արմեն։ Հա, վայ։ Վախեցա։ Ազնավուրը երգել է, հա, Crazy Horse-ում։ Իր գրքերից մեկում ինքը հենց խոստովանեց, որ այդտեղ է սկսել իր կարիերան։ Դե հիմա էլ էս կողմը ցույց տանք մի քիչ, չէ՞։ Մի բան հասկանում ես։ Այո, տեսնեմ, հիմա լուսավորությունը լավն է։ Չէ, այդ մարդիկ ինչով են զբաղվում։ Ովքեր։ Էդ ինչ-որ ցույց ես տալիս։ Ես սարերն եմ вообще-то ցույց տալիս շատ, Սարերը չէ, շինությունները ինչ են անում։ Հա, պահեստամասեր, անվան, Դողեր, դողեր։ Անվադողի, Լավ, չգիտեմ բավական ինչ, է, Անահիտ։ Եւ այլն։ Արմ, իսկ այդ բանի դաչան որտեղ էր այդ Սիրադեղյանի։ Աստված գիտի, ինչ որ ստեղ մի տեղ է, էլի։ Հա, էս նոր են գոյացել այս շինությունները, սա Չէ, չկա։ չէ, ինչ նոր են։ Չէ, չէ, Արմեն, սա չկա։ Տեսել եմ Ծառուկյանի մեր տնից որ հենց լուսամուտի առջևն է։ Ստեղ էլ են, հա, ինչ որ բան ձեռնարկել, թե սա շուտ էր, Անահիտ։ Դու լավ ես հիշում։ Հա, էս էլ Հյուրանոցն էր, որ Ռիցն, 10 անգամ հա։ անունը փոխեցին։ Հա։ Հիմա ոնց էր։ Մանգո էր, Մանգո։ ինչ էր, չէ՞։ Վերջը մանգոյի վրա կանգնեցին։ Սաունա կա, հոտել Մանգո։ Այստեղ էլ է գրած, վաճառվում է 1900 քառակուսի մետր։ Էլի պիտի սարը կտրեմ, որ առնեմ։ Օֆ։ Սա, սա է։ Неужели էս էր ընդամենը։ Որտե սեղածը սա է, որ սենց Չէ, մեծ դժվար, խցանում։ դժվար։ Չէ, հենա շարունակում է։ Չէ, դա չէ, հաստատ։ Էս ա ստեղ ինչ որ ծառի ա խփել։ Հենա, նայ, մտել ա, այս էր, ես արդեն լուրջ ա։ Հələ նա ինչ ա եղել էս մեքենան։ Հա, խփել ա, նա փախցրել ա ինչ որ։ Արմեն, Ինչ է։ Ինչ որ բան էր ծածկած ռուլին։ Սպիտակ սավան։ Այս էր էլի, այս խցանում ա, սրա պատճառ։ Այ հիմա նայ թեթևացավ։ Միանգամից։ Ուֆ, ուֆ։ Դե Հա, տենց խփել ա օրով ցերեկով։ Հա, պիս էր խփել։ Էս հիմա էլ ներքև ա սկսեց խցանում, խի։ Ոյ, եթե իմանայինք մենք բոլոր հարցերի պատասխանները։ Այո։ Մենք Նալբանդյան փողոց, ստեղի վրա ինչ-որ շինարարություն ա։ Հա, ստեղ դե մինչև էս փողոցի վերջը էս բանն ա, ցանկապատն ա։ Եգվենք Իսահակյան։ Այսինքն մեկը կանգնում են մեքենաները աջ կողմը, ժողովուրդն էլ այն խաչմերուկից մեկը անցնում ա, ոչ մի բան չկարողացան անեն, որովհետև սխալ բաներ են անում։ Անահիտը իջավ, ես տեղ չգտա։ Աբովյան փողոց։ Հիմա մի քիչ էլ իջնեմ մի հատ։ Տենամ այնտեղ տեղ կլինի։ Ասե Սայաթ Նովա։ Անապարդյուն։ Թեքվեմ Տերյան, բարձրանամ Մոսկովյանին, փորձեմ Մոսկովյանի վրա։ Գնանք մի բան կգտնենք։ Խաչմերուկ, Տերյան, Մոսկովյան։ Գնանք հիմա Մոսկովյանը ինչ կասի։ Վերջապես մի տեղ եղավ։ Կանգնեցի, հիմա գնամ անկյուն Անահիտին հանդիպեմ Աբովյանի հետ անկյունում։ Ստեղ էլ մտածեցի, որ տեղ չի լինելու, որտեվ դասերի ժամ ա էլի, բայց տեսակ անսպասելի մեկը դուրս եկավ։ Տենց էլ անհասկանալի վնաց այդ կանաչ բակը խիստ ասֆալտապատեցին։ Հանդիպեցինք։ Այնքան բանա հավաքի Անահիտը պետք է հետ գնանք մեքենայի մոտ։ Բայց ընդունի, որ Պուշկինսկի մոտ չի։ Դու նենց ասացիր Պուշկինսկի մոտ։ Որ իմանաս ինչքան եմ պտտվել տեղի համար։ Պատկերացնում եմ։ Այդքան պտտվելուց էս քիչ Պուշկինսկի մոտ է ստացվում։ Մի հատ էլ գնանք Պուշկինսկի։ Անահիտը ուժեղ շոկած էր, նստացրեցի մեքենա կոնդիցիոներով։ Ես գնամ Փարիզյանից մի հատ սուրճ առնեմ գամ։ Ես էլ եմ ուզում մնա, բայց դու։ Գամ այն կողմ կիջնենք արդեն, հա։ Այնքան մարդ է իրանց նստած թորիկ, ասեմ, որ դաժե իրենց ինչ կերպեր եք։ Ինչ գեշ։ Տերյանի հետ խաչմերուկին հասանք։ Շատ անտաղանդ օր դուրս եկավ Անահիտ։ Ինչ անտաղանդ։ Ինձ համար, քեզ համար երևի հաջող էր։ Օրը։ Հա, սա ժամանակը մեքենայի մեջ էր, մի հատ էդ էր վազեցի Փարիզյանու հետ։ Դե հիմա քայլում ենք, ինչ ա եղել։ Հա, հիմա տեղը հանենք։ 6-ին են գալու երեխեքը։ 6:30 ասեց, բայց դե ես հլա բան պետք է պատրաստեմ։ Այդ գրիլի մեջ։ I mean, it's very easy Հա, դե հիմա 4:15-ը։ 5-ին կշարժվենք։ 5-ին։ Հա, բա ինչ։ Պրիչո։ Travel. Փոքր երեխեքի պես կարդում եմ սա։ Ժենգյալով հաց։ Այստեղ անընդհատ կա այս ժենգյալով հացը։ Բայց լավը չէր այդտեղի, ես չհավանեցի։ Ոնց որ լավաշ լիներ, ոչ թե խմոր է էլի, խմորի մեջ պատրաստած, այլ լավաշի մեջ դրած։ Այդ ճիշտ ես ասում, բայց երբ էր այդ, հիշում ես։ Մի տարի առաջ։ Չէ, ավելի շուտ չէր։ Ամենայն դեպս այդ այն վաղտ էր, երբ որ սաղ գովում էին այդ տեղը, մենք դրա համար եկանք մտանք, բայց ես հուսահատվեցի։ Չէ, այդ շատ շուտ էր, Անահիտ, այդ բանն էր գովում, Ռիտան էր գովում, աղջիկներով պետք է հավաքվեինք։ Չէ, մի 3 տարի առաջ էր։ Բայց ստեղ մի հատ լավ ռեստորան էր, հիշում ես, մենք մի անգամ հավաքվեցինք։ Հա։ Ինչ որ պապայիդ։ Հա։ Տարին էր երևի։ Տարին էր, ինչ էր, հա, լավ տեղ էր, ճիշտ է։ Խի փակվեց, հեչ բաց չի։ Էս բացել փակելուց իհարկե դժվար է գլուխ անել։ Ամրակ, ամրակը ինչ է, գիտես։ Գրենական Սկոպկի։ Հա, այն բաները։ Հա, ամրացնող։ Բայց ոնց ասիր, մոռացա անունը, սկրեպկա։ Հա, սկրեպկի, սկոպկի ասեցի։ Այս լավ է, ուզում եմ սենց հագնվեմ, Անահիտ։ Դու տենց պլաշ ունես, հագնվի է տենց, այո։ Այդ պլաշը 100 տարի ունես, երևի 10 անգամ ես հագել ընդամենը։ Բա ճիշտ եմ արել։ Զատո 100 տարի ունեմ։ Լոնդոնում էլ առանք այդ պլաշը։ Ամեն անգամ որ հագնեմ, հիմա մաշած լավ կլներ։ Էս ինչ է։ Hammond։ Այս շների բանը, չէ։ Այս մի անգամ էլ եմ խառնել։ Harmon, Harmon and Blame։ Բայց այդ շունը ինչ է նշանակում։ Չգիտեմ, տաքսա է նկարած, բայց հագուստի խանութ է։ Տղամարդու է։ Այդ քեզ ուրախացրեց, հա։ Այս չէի ուզենա, դու հագնվեի։ Ուզը թութակի գույներ լինի։ Սարաշկան էլ որ նարնջագույն ելներ, Հայաստանի դրոշը կլներ։ Հասմիկ Արմիկ ինձ բակը։ Ողջույն, մեր սիրելիներ։ Հեյ գիդի։ Այս շենքի հայաթում կասետ էր այդ վաղտ։ Երևի էլի կասետ էինք ճարել։ Լյովիկի մոտ էիք։ Հիսուս из Նազարետը։ Նստեցինք, լուրջ նայեցինք, շատ ազդվեցինք։ Էս էլ երկար պայքարներից հետո էլի դարավ դեղատուն։ Հեսա ես ինձ ինչքան հիշում եմ, ստեղ դեղատուն ա Այո, եղել։ բայց հետո փոխվեց, քանի անգամ փոխվեց։ Кстати, գիտես։ Դե մոռացա հարցնեի արդեն իրար։ Էս էլ Աղայան փողոցը։ Ստեղ խանութ ինչ որ բացեցին էս նկուղում։ Այսինքն մեզ կանչեցին, հատակները արեցին, բան։ Ես զարմացա այդ ոնց այդ խանութի վրա ուշադրությունս դարձրել։ Տենց է չբացվեց։ Պիոնները ինչ լավն են, հա։ Ինձ նայում եմ այդ պիոններին, եղբորս եմ հիշում։ Ինքն էր շատ սիրում այդ ծաղիկը ու ինձ նվիրում էր։ Это так, я вот немецкий вообще не помню, хотя знал, ну, на уровне типа Առնենք պիոն։ Հետ գալուց վերցնենք։ Ես այդ չէ, Չէ, ես Մամա, կաֆե Չէ, գնանք նոր։ Չէ։ Հա, այս դպրոցի երեխեքն են, հա, բանից։ Նիկոլ Աղբալյան դպրոց։ Դիդի։ Դիդի Outlet։ Outlet-ը ասեցիր ինչ ա նշանակում։ Այդ էժան էլ է ավելի։ Բրենդեր են, որոնք էժանացրած են։ Ես տենց գիտեմ outlet-ները։ Բայց դե այստեղ ես չէի ասի, որ ինչ-որ բրենդային բան եմ տեսնում։ Էս այդ դատարկ խանութների շարքից է։ Մարլոն Բրանդոն։ Ինչ սիրուն էր երիտասարդ ժամանակ, չէ՞։ Դա երիտասարդ ժամանակ ով սիրուն չի, Անահիտ։ Արմ, գիտես ինչ, ես էլ էի տենց, որ նոր սկսեցի արդեն տարիքս բան գալու։ Նայում էի երիտասարդներին ու բոլորը ինձ թվում էին շատ գեղեցիկ։ Բայց հետո ինչ-որ մեկի հետ խոսեցի, ասեց, բայց ինչի՞ց ենթադրեցիր, որ բոլորը գեղեցիկ են։ Ասեցի, դե չգիտեմ, իմ աչքին այդպես են բոլորը երևում։ Միլան Twinset. Եկանք Travel. մեր հարազատների բակը։ Է, Ողջույն։ Ողջույն։ Գագոն եւ Սվետիկին։ Ոնց կտրեցին Թումանյան, Տերյան փողոցից։ Բայց լավ է, ժամանակին վաճառեցին։ Հիշում ես լուսամուտից ինչ լավ տեսարան էր։ Հա։ Սա փչացրեցին։ Էս ոնց որ կինո մտնես, մեկ էլ մի հատ, ասենք, ժիրաֆ կա առջևդ նստի։ Ինչա։ Ժիրաֆ։ Հա։ Էկրանը սաղ փակի, ոչ մի բան չտենաս։ Մութ տեղը նստես։ Լավ пристроились, չէ՞։ Հա։ Տենց կինո կար։ Ловко устроился. Да это устроился, это пристроился. Надстроился. Ловко надстроился. Էլա, արի այն մայթով բարձրանանք, հա։ Անցնենք այնտեղ, նոր բարձրանանք։ Այդ շատ չի լինի։ Չէ։ Համար 19 հիմնական դպրոց։ Ինչ դպրոցներ կան, հիմնական ու մեկ էլ ինչ։ Ավագ։ Ավագ։ Այո։ Բա մյուսը ցածր կա, թե չէ։ Հիմնական էս մտնում է, էլի ցածր դասարանցիներն են մտնում, հիմնական դպրոցը։ Բայց ավագը չի մտնում մեջը։ Կան դպրոցներ, որ ունի համ հիմնական բաժին, համ ավագ, բայց կան առանձին դպրոցներ, հիմնական առանձին եւ ավագ առանձին։ Պարզ է։ Քո կինը աշխատել է վերջի տարիները, ցավոք սրտի ավագ դպրոցում, Վախից ավագ։ որովհետև սաղ ինչքան ռայոնում խուլիգաններ կային, մեր դպրոցում եկան սա։ Հա, քանի որ քիչ է, հավաքածու է ալնում, հա։ Դե մի հատ դպրոց էր Հա, ամբողջ հասկացա, ռայոնով ավագ։ հասկացա։ Բոլորը եկան մեր դպրոց։ Հա։ Բայց լավերն էլ չէ եկան։ Չէ, լավերը կային իհարկե, շատ, բայց դրանք ոնց որ բան, отравляли, թույնավորում էին ամեն ինչը։ Ու վարդեր, ինչ լավն են։ Հա, ես հիմա հասկացա այս բակերը խեն ասֆալտում։ Ինչու։ Ինչու, ասա։ Որ վերջի զանգ կանգնեն, հետո այն առաջի դասարանի երեխեքը, սենց շարվում են, չէ, ծնողներով, բանով, ծաղիկներով, դրա համար։ Չեն սարքել, մտնայի։ Հա, այն մարդը այնտեղից որոշել է դուրս գա։ Լիլիթ Սարգսյան или Դավիթ Սարգսյան։ Չէ, Անահիտ, էլ չիջնենք, գնանք պիոն առնենք ու բարձրանանք տուն։ Այնտեղ մի հատ լավ մարդ հանդիպեցինք նստարանին, սաղ մեր ժամանակ զրուցեցինք, թոռների մասին պատմեց, մի խոսքով։ Դավիթը զանգ տվեց ընկերս։ Ստեղ քաղաքում ա, բայց ասեց արդեն ուշ ա, գնամ։ Պարզվեց զանգս թույլ ա, Անահիտ, ես նայեցի ինքը մի կես ժամ առաջ զանգել էր, չէի Դե լսել։ զանգը թույլ չի, անջատած ա Չէ, երևի չէ, զանգը։ միացրած ա, նայեցի թույլ ա։ Ինչ ա, դա որ թույլ ա։ Չեմ ամ, երևի ձեռս կպել ա, իջել ա։ Ակադեմիայի պրեզիդենտն էր մահացել, եկել էր թաղմանը, բայց հիմիկվանը չէ, էլի։ Ով էր Ռադիկը, մահ- Ռադիկ ազգանունը ոնց էր։ Նախ Չգիտեմ։ սրանից առաջ էլի։ Չեմ հիշում ազգանունը։ Ասեց մի հատ սուրճ խմենք։ Փաստորեն այն րոպեին ես որ գնացի Փարիզյան, Հա, կարայի։ Ասում եմ, մի հատ արագ խմենք գնամ։ Այսօր նույն փողոցը մի Բա ինչ սիրուն է, ոնց որ կամար լինի, նայ, ծառերը։ Այո։ Ծառերը ճարտարապետությամբ են զբաղվում։ Հա, մերոնց ասենք, որ էս Տաշիր պիցցայի, չէ, պիցցա չէ, Տաշիր ընկերության կենտրոնն է այս Հա, շենքը։ գլխավոր օֆիսն է և էստեղ էլ Տաշիր պիցցան է կողքը։ Հա, Տաշիր պիցցա կա։ Ու ինձ զարմացնում է, որ այդ իրանց շենքի մեջ այն կողմը առաջի հարկը տվել են բանկի մի հատ վարձակալության, էլի։ Չնայած էլ ինչ անեին։ Դե երևի հիմա ամենա ձեռնտուն այդ վարձով տալն է, էլի։ Երևի։ Ինչ բանկ ա, տենում ես տեղից, հա, Ամիո, հա։ Դա ինչ-որ նոր բանկ ա։ Ամիո։ Ես անդադ բան էի անում, տատանվում էի, Ամիո թե Ամիջ, հա։ Անաստեք շիթ, հա։ Բայց այս շենքը վերանորոգեցին, ինչ գեղեցիկ դառավ, չէ՞, էս։ Էս սևը, բայց սա նորը չէ կառուցեցին, էս մեկը նոր չկառուցեցին։ Հա, չէ, սա լրիվ նոր է։ Հա, լրիվ նորը կառուցեցին։ Այստեղ ուրիշ շենք էր։ Սոցապ մինիստրությունն էր, չէ՞ մի մոմենտ։ Այո։ Թե մինչև այդ ինչ էր, չեմ հիշում։ Կարծեմ առևտրի նախարարություն էլ ա եղել այն սովետի վաղ։ Հեսա, դե դու հանգիստ ջոկի։ Բայց որ շատ բացված լինեն, չեմ վերցնի։ Ուրեմն շուտ կթափեն տերևները։ Դե դավայ։ Ուղղակի հավանել ու Այս սա հավանել, բացված են։ առնելու համար մի քիչ տարբեր բաներ են։ Հա։ Դե լավ, ես անջատեմ, Մի հատ քեզ էս- չկանգարեմ։ Ընտրեցինք։ Ինչ որ շատ երկար չի փաթեթավորում։ Այդ շատ մի կապրտեք, հեսա տուն ենք գնում, հանենք մի։ Օ, էս ինչ սիրուն սարքեցիք։ Տվեք, որ ես տամ։ Տվեք, անպայման։ Խնդրեմ, Կլինի մի հատ էլ Անահիտ։ ես տամ։ Ահա, Թույլ տվեք մի հատ էլ ես տամ, քիչ բան, թույլ եմ բայց տալի։ Էս էլ շատ բան։ Շնորհակալություն։ Էս էլ մեր թոռնիկին։ Մեխակները։ Ձեր գործերին հաջողություն։ Որոշեցին նախօրոք, հա, ինձ ծաղիկներ նվիրես։ Չէ։ Այն վաղտ էլ կնվիրեմ։ Հա, չէ, այն վաղտ էլ ուշ կնվիրեմ։ Այն ծաղիկները արդեն բան կլինեն։ Վերածները ժամկետը կանցնի, այդտեղ ես կգամ ծաղիկով։ Ինչ-որ մի հմայք կա այս փողոցի մեջ, այս մասում, չեմ կարող լավ հասկանամ։ Միշտ սենց ա եղել, Անահիտ, թե Հմայքը, թե շենքերը։ Հմայքը, ինչ-որ ծառերը, շենքերը, բան իրար հետ նենց գեղեցիկ են։ Հետո տենց աղմկոտ չի փողոցը։ Այս մասում հիշում ես ինչ կատարվեց 18 թվին։ Փաստորեն Հիշում եմ։ նախօրոք գիտեին, Արմեն։ Հա, դե ասում են էլի, ով կարա իմանա ճիշտը։ Չէ, բայց այնց համոզված ասեց, ասեց հեսա 2 ժամից հետո կիմանաք։ Ախա, հենց այդ օրվանն ես ասում։ Այո։ Չէ, ինչ որ մի տեղից լսել էին իրանք, ինձ թվում է։ Ժողովուրդ ջան, խոսքը այս խանութներից մեկի մի հատ տղա էր։ Նիկոլը հանդիպեց Սերժի հետ, անհույս, ինչ որ կեսից վեկացավ գնաց։ Մեկ էլ ստեղով անցնում էինք, այդ տղան ասեց՝ Սերժը հրաժարական ա տվել։ Զարմացանք, ասենք ոնց։ Հա, ասում է, հեսա մի 10 րոպեից կիմանաք։ Դե 2 ժամից, այդ էր էլի, որ Այդ չեմ հիշում։ Բան, որ ասեց 2 ժամից արդեն ոնց որ պայմանավորվածություն լիներ այդպես, որ ասեց։ Դե իջանք ներքև խաչմերուկ, այն աղջիկը մեզ ցույց տվեց հեռախոսի մեջ, որ ճիշտ է ամեն ինչ, շատ ոգևորված։ Դե մարդիկ լաց էին լինում ուրախությունից։ Այո։ Ով էլ պատկերացնում է, օրին կհասնենք։ Հա։ Դնում ես ինչ լավ է, որ մարդ իր ապագան չգիտի։ Ապագան իմանաս, ոչ մի առիթ չի մնա ուրախանալու։ Հիմա այս սաղ իմանայինք այն ժամանակ, ով կուրախանար։ Օրինակ, այդ տեսակետից Լևոնի մասնագիտությունը լավն է, Աբրամյան Լևոնի։ Ինքը ինչ կատարվում է, նենց հետաքրքրությամբ ուսումնասիրում է ուղղակի, էլի։ Իրան հարցը չի հետաքրքրում, այդ ճիշտ է, սխալ է, լավ է, ինչ է։ Իրան դրսևորումներն է հետաքրքրում, ոգևորությունը։ Մի խոսքով, որպես դիմակահանդես ուսումնասիրում է ցանկացած, այն սկզբից։ Ես կասեի ուրիշ բան։ Հա։ Եթե դու ասում ես, չի վերաբերվում, ինչ է կատարվում, ոչ մի ձևի չի ցույց տալի, моя хата с краю։ Չէ, դա մասնագիտությունն է իր այդ ձևի։ Դե հիմա ասենք, Բայց այդ ձև էլ կարելի է, էլի։ Բժշկին, որ արյունը տանում ես անալիզի, էլի։ Էս ակացիա էր ուզում։ Վայ։ Ինքը սառնասրտորեն բժիշկը նայում է կազմը բանը, արյան, հո չի մտածում, էս արյան տերը թոռներ ունի, ես ինչ։ Այդ իրան այդ րոպեին բացարձակ չի հետաքրքրում։ Նույնն էլ Լևոնի վերաբերմունքը այդ հեղափոխություններին, շարժումներին։ Չնայած կարող է որպես քաղաքացի, չգիտեմ։ Լավ։ Բայց ես հետաքրքիր էր, որ այդ ակացիայի վրա են լոբիները։ Այդ անցյալ տարվանն է չորացած, թե բան էր, չի ուզում քեզ ընդհատեի։ Չէ, նման է։ Вообще հին տեսք, այս օդի մեջ ինչ որ բան է թռնում, գիտես։ Բկիս մեջ ընկնում է, սուր ծակում է մի տեսակ։ Ուզած չուզած հազում եմ, որ մի քիչ հեռանա։ Հա, այս էլ լամաջուներն է։ Բայց դու ես ինչ որ տոթություն կա, չէ, օդի մեջ։ Նույնիսկ այ հիմա, որ արև չկա, բայց տոթ է։ Երևի էլի անձրև գա։ Շատ հնարավոր է, հա։ Ես մի քիչ շուտ հասանք պլանավորածից։ Շատ լավ է։ Թող շուտ լինի, ուշ չլինի։ Դե գնացինք։ Եկվենք Աբովյան ու հրաժեշտ տանք։ Լավ մնաք, հայր ջան։ Միշտ առողջ լինեք, օ, ես ինչքան ժողովուրդ է լինում։ Այո, պիկ ժամն է արդեն։ Եվ խաղաղ երկինք։ Առողջ եղեք, այո։ Եվ թող խաղաղություն տիրի այս աշխարհում։ Եվ հատկապես մեր Հայաստան երկրում։ Հայոց աշխարհում։